Արտարոց ոչինչ տեղի չի ունեցել։ Պարզապես Հայաստանում խաղաղության և արժանապատիվ հաշտության կուսակցությունը պարտություն է կրել։ 1998 թվականի փետրվարի 3-ին հրաժարական տվեց Հայաստանի Հանրապետության նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Արցախի խնդրի կարգավորման հարցում նահակասություններ ուներ վարչապետ Ռոբերտ Քոչարյանի, ուժային նախարարների եւ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության հետ։ 1998-ի փետրվարի 4-ին ազգային ժողովն ընդունեց նախագահ Տեր-Պետրոսյանի հրաժարականը։ Ըստ սահմանադրության նախագահի պարտականությունները պետք է դրվեին խորհրդարանի ղեկավարի վրա, դրա անհնարինության դեպքում վարչապետի։ Ազգային ժողովի նախագահի պաշտոնում Բաբկեն Արարքցյանին փոխարինած Խոսրով Հարությունյանը պարզապես հայտարարեց, թե անհնար է, որ ինքը կատարի նախագահի պարտականություններն ու պաշտոնակատար դարձավ վարչապետ Ռոբերտ Քոչարյանը։ 2004 թվականի փետրվարի 4-ին Մարկ Ցուկերբերգը ստեղծեց Facebook-ը։ Այն սկզբնապես նախատեսված էր միայն Հարվարդի համալսարանի ուսանողների համար։ 1899-ի փետրվարի 7-ին առաջին շոգեքարշը մտավ Ալեքսանդրա Պոլ։ 1960 թվականի փետրվարի 9-ին ամերիկյան դերասանուհի Ջոան Վուդվորդի պատվին Հոլիվուդի Փարքի ծառուղում բացվեց առաջին աստղը։ 1998-ի փետրվարի 9-ին նախագահ Ռոբերտ Քոչարյանի հրամանագրով Հայաստանում թույլատրվեց հայ հեղափոխական դաշնակցության գործունեությունը, որ կասեցվել էր 1994-ի դեկտեմբերի 28-ից։ 1999-ի փետրվարի 9-ին սպանվեց ներքին զորքերի հրամանատար Արծրուն Մարգարյանը։ Նրա նկատմամբ մահապորձ եղել էր նաև դրա նախորդող տարվա հունվարի 21-ին։ Վարդան Վարդանյան, Կիրակ Նորյալ, Լուրեր։